Հիմա շատերը ասում են, որ Վաղարշապատում լինելու է Գյումրի 2, չէ, Վաղարշապատում լինելու է Վաղարշապատ 1, որովհետև մենք համոզված ենք, որ Մայր Հայաստանը այստեղ լուրջ աշխատանքի շնորհիվ ստանձնելու է իշխանության պատասխանատվությունը։ Ինչու մենք կարողացանք Գյումրիում ՔՊ-ին մեր մինիմալ խնդիրը, որ դրել էինք, նվազագույն, իշխանազրկել քաղաքացիական պայմանագրի, եւ հասանք, որովհետեւ առաջին հերթին Մայր Հայաստան շարժումը, այն ժամանակ շարժում էր, հիմա կուսակցություն, քաղաքականացրեց, մինչեւ վերջ քաղաքականացրեց այդ ընտրությունները, որոնք ՔՊ-ականները փորձում էին դարձնել ЖԵԿ-ի պետի ընտրություններ կամ տնտեսվարի ընտրություններ։ Դա հասարակության մեջ ստեղծեց ֆոն եւ մարդիկ հասկացան, որ քաղաքական ակտիվության շնորհիվ կարելի է հաղթանակի հասնել, եւ գնացին ընտրատեղամասեր։ Իրենք քվեներով ըստ էության հեղափոխություն արեցին լուռ։ Հիմա ես մեր սիրելի վաղարշապատցիներին խնդրում եմ, որ առավելագույն մասնակցություն ցուցաբերեն այս ընտրությունների ժամանակ, գնան ընտրատեղամասեր, քվեարկեն հնարավորինս շատ, որովհետև դա հիմնական երաշխիքներից մեկն է, որ ՔՊ-ն այստեղ ոչ միայն կիշխանազրկվի, այլ նաև մենք պատասխանատվություն, Մայր Հայաստանը պատասխանատվություն կվերցնի Վաղարշապատում որպես իշխանություն։ Մայր Հայաստանը միշտ հանդես է եկել, դա ցույց ենք տվել թե Երևանի ընտրություններից հետո, թե նաև առավել ևս Գյումրու ընտրություններից հետո ընդդիմության կոնսոլիդացնողի դերում։ Դա շատ կարևոր է, հիմա ևս այդ կոդերով ենք մենք հանդես գալիս, ինչպես նշված է Մայր Հայաստանի սկզբունքների մեջ, մեր միակ թիրախը դա քաղաքացիական պայմանագիրն է ի դեմս Նիկոլ Փաշինյանի եւ նրա սատելիտ կուսակցությունները, ի դեմս հիմա Վաղարշապատում այսպես կոչված եվրաթուրքերը, այդպես կոչված եվրոպամետները, որոնք մի կերպ, ինչպես նշվեց, Երևանում օգնեցին ՔՊ-ին իշխանության գալ, ըստ էության հիմա Երևանում ՔՊ-ի փոքրամասնության իշխանությունն է այդ Արամ Զավենիշների շնորհիվ։ Հիմա նույն բանը էլի նշեցին, որ փորձեցին անել Գյումրիում, բայց գյումրեցիները խայտառակ ձևով մերժեցին թե ՔՊ-ին, թե եվրաթուրքերին։ Մինչև հիմա, ժողովուրդ, իրենք ուշքի չեն գալիս Գյումրու պարտությունից հետո։ Մինչև հիմա ուշքի չեն գալ։ Դուք պատկերացնում եք Վաղարշապատում պարտվելուց հետո ինչ ա լինելու։ Կարող է հրաժարվեն հանրապետական ընտրություններին մասնակցելուց։ Վաղարշապատցիները ՔՊ-ի ճիշտ տեղը պետք է ցույց տան։ Պետք է ուղարկեն քաղաքական աղբանոց, պատմության աղբանոց պետք է ուղարկվի ՔՊ-ն, ի դեմս Նիկոլ Փաշինյանի։ Եվ ես համոզված եմ, որ այս երիտասարդ եւ փորձառու թիմը նոյեմբերի 16-ից հետո լուրջ պատասխանատվություն է ստանձնելու Վաղարշապատում։ Հաջողություն մեր թիմին, հաջողություն Մայր Հայաստանին։